նոր համայնքի Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևորականները ծխական խորհրդի անդամների հետ պարբերաբար այցելում են հիվանդանոցներ, հիվանդներին մխիթարելու, միասին աղոթելու, հոգևոր ցավերը բժշկելու համար։ Համայնքի հոգևոր հովիվ Տեր Նորայր Քահանա Բաղդասարյանը աստվածահաճո առաքելությամբ եղավ ոստիկանության բժշկական վարչության հոսպիտալում, ուր բժշկվում է մարտի 1-ի գիշերը Երևանի կենտրոնում ընդհարումների ժամանակ վիրավորված 42 զինծառայող։ Նախորդ օրը Տեր հայրը այցելել էր նաև Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցում ապաքինվող 5 անձանց։ «Ձեր վերքերը շուտով կլավանան, ավելի դժվար է հոգու ցավը բուժելը. Դրա համար ես այստեղ եմ, ձեր կողքին», ասաց Տեր Նորայր Քահանա Բաղդասարյանը։ Տեր հայրը վիրավոր զինվորներին հորդորում էր հավատի մեջ ամուր լինել, աստվածաշունչ կարդալ։ Հոգևորականները վեհապար հայրապետի տնորինությամբ պարբերաբար այցելում են տարբեր հիվանդանոցներ, մխիթարելու և օրհնություն բաշխելու ընդհարումից տուժած քաղաքացիներին ու զինծառայողներին։